Ուշադրություն, ԱՆՆԽԴ ՊԱԿՑԻԱ Գյումրիի Վեգա խանութում վերաբացման կապակցությամբ մինչև նոյեմբերի 22-ը կատարեք 99,000 դրամ գերազանցող ցանկացած գնում, ստացեք նվեր 6 կիլոգրամ ներբերմամբ լվացքի մեքենա, կրկնակի ընթերցակ սրա ամենամեծը մարզում և բազում նոր տեսականի։ Ի դեպ, այսուհետ բացի էլեկտրոնիկայի և կենցաղային տեխնիկայի լայն տեսականուց, Գյումրիի Վեգա խանութ սրահից կարող եք գնել ինչպես խոհանոցային և ննջասենյակի, այնպես էլ գրասենյակային կահույք։ Եվ այսպես, մինչև նոյեմբերի 22-ը տոնական մեծ վաճառք Վեգա խանութում։ Հասցեք քաղաք Գյումրի, Պրոշյան 77, հեռախոս 077 390 390 077 590 590։ Վեգա, միայն շահավետ գնումներ։